Եկեք սա էլ unboxing անենք ու ես արագ գնամ, որովհետև ուշանում եմ։ Էս իմ փետրվար ամս, փետրվար։ Հա, պայուսակը, չէ։ Այդքան էլ դուրս չեկավ։ Ներսում այդ ամսվա, այս ինչ։ Օ, ինչ որ բան են փոխել։ Առաջ սենց պրոդուկտները նկարած էր ու գրած էր, որ ինչի համար է։ Լավ, մի խոսքով։ Առաջինը, որ ունենք, դա վայրկյան։ Սենց շրթներ չի, գրած է շրթունքների յուղ, բայց գույնով։ Երկրորդը մատիտ։ Շրթունքի, այ նրա հետ շատ սազում է, ի դեպ։ Հետո, օ, էս ինչ է։ Էս ինչ Բարբի տիկնիկի։ Վայ, էս ինչ փոքր է։ Էս աչքերի տակի բանա, գել է, բայց շատ փոքր է։ Հիմնականում միշտ նորմալ չափի, թեկուզ իրանք փորձարկման համար են, բայց նորմալ չափի բաներ են եկել, այս անգամ դուրս չեկա։ Էս ինչ է։ Հա, էս շիճուկ է։ Էս շիճուկ է։ Եվ, օй, էս դուրս չեկավ։ Եվ սա Laneige-ից, Laneige, Laneige։ Սա ինչ է։ Սա խոնավեցնող կրեմի փոքր տարբերակն է։ Մի խոսքով, այս անգամ երևի այս lip combo-ն շատ հավանեցի, իսկ այս մնացածը, չէ, ավելի լավ բաներ էլ ա եղել, որ ես ստացել եմ ու իրոք շատ լավն են եղել։ Մի խոսքով, այսքանը, ես գնացի, ուշաց։